Ողջույն։ Երևան թդեր լրատվական վերլուծական կայքի եւ 5-րդ ալիք հեռուստաընկերության եթերում խոսքի ազատություն հաղորդումն է։ Ես Սևակ Հակոբյանն եմ, իմ հյուրն է իրավական կրթություն եւ վերահսկողություն հասարակական կազմակերպության ղեկավար Արփինե Հովանեսյանը։ Բարձրացեք Տիկին Հովանեսյան։ Բարևձեցեք։ Շնորհակալ եմ հարցազրույցի լավերն ընդունելու համար։ Ես էլ ձեզ։ Տիկին Հովանեսյան, անդրադառնանք ներքաղաքական այն խնդիրներին, տնտեսա-սոցիալական խնդիրներին, որ գոյություն ունեն, բայց սկսենք ամենաթեժ միջադեպից, որը տեղի ունեցավ եւ ազգային ժողովի պատմության մեջ նման 1-2 դեպք է իրական տեղ ունեցել։ Դուք որպես ազգային ժողովի նախկին փոխնախագահ ինչպես եք բնութագրում այդ միջադեպը։ Իրականում ես կարծում եմ իմ գնահատականը չէ, որ այս հարցում պետք է լինի առաջնորդողը եւ ելակետայինը։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ուղղակի պետք է դիտի այդ կադրերը, համեմատի նախկինի հետ, որ անընդհատ քննադատում էին, վայ էս ինչ խորհրդարան է, վայ տեսեք ովքեր են այնտեղ, այդ ինչպես պատահեց, որ այս մեկին վիրավորեցին են, մյուսին էսպես ասացին։ Գնահատի նաև այն արձագանքները, որոնք տրվել են կամ նաև գուցե հաճախ չեն տրվել նախորդ խորհրդարաններում, եւ ուղղակի տեսնի, որ այս խորհրդարանը, այս խորհրդարանը իր ողջ կազմով գրեթե խոսքը իշխող խմբակցության մասին է, ոչ մի բանով չի տարբերվում, ավելի վատ տարբերվում է վատ առումով նախորդ խորհրդարաններից, եւ երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ սա աննախադեպ խորհրդարան է, ինքը ճիշտ է ասում։ Ոչ մի խորհրդարանում, ոչ մի խորհրդարանում սեփական կուսակցին պաշտպանելու, այսպես ասենք, վատ բեմադրված անհավասարակշիռ ելույթին 84 կամ 85 պատգամավոր ծափ չէր տվել։ Այո, սա աննախադեպ խորհրդարան է։ Ես կարող եմ ասել, որ անկեղծ ասած ես զարմացած եմ այն արձագանքներից, որոնք երիտասարդ թվում է, թե առաջադեմ, նույնիսկ սորսական որակվող պատգամավորները, որոնք տարբեր ժամանակներում գրանտների անվան տակ հանդուրժողականության, էլի չգիտեմ ինչ գեղեցիկ բարերի ու վեհ գաղափարների համար իբր թե պայքար են մղել այդ թվում նախորդ իշխանությունների դեմ, գոնե նրանք պիտի իրենց ադեկվատ պահվածքով աչքի ընկնեին, բայց սա ուղղակի ցույց տվեց հերթական անգամ, որ այս խորհրդարանը պատրաստ է արդարացնել ամեն ինչ, նրանք չունեն ոչ սեփական խեղ, ոչ սեփական հետագիծ, ոչ սեփական մտածողություն։ Եթե Նիկոլ Փաշինյանը ասում է, որ սպանելը լավ է, ապա խնդիր չկա, նրանք կծափահարեն եւ կասեն, որ այո, սպանելը լավ է։ Ճիշտ է, դա քրեական օրենսգրքով նախատեսված հանցագործություն է, բայց որ Փաշինյանը ասում է, սպանելը լավ է, ուրեմն լավ է։ Սա էր խորհրդարանի դեմքը եւ գիտեք, այստեղ այնքան պարզ է, որ նույնիսկ շատ բան ավելացնելու չկա։ Բայց դա տեղ ունեցավ վարչապետի ներկայությամբ, մի քիչ հիմա ասում են, բա այն ժամանակ, բայց ես հիշում եմ, որ որևէ անգամ նման բան չեղել, անգամ մի անգամ եղել է դիմադիր պատգամավորների են ծեծել 96 թվականին, բայց էլի ղեկավարի ներկայությամբ նման բան իրենք հարգում են իրենց ղեկավարին։ Կամ ինչու՞ մի հատ վերջկեցավ, նորոգություն վերջկացավ ղեկավարը, մի հատ սսկվեք, ենթադրենք, լավ։ Ես երկու տեսանկյունից դիտարկեմ։ Առաջինը ձեր ասած տեսանկյունը, որ Փաշինյանի ներկայությունը փաստորեն զրո ազդեցություն ունեցավ մարդկանց վրա, եւ ինքն էլ անմիջապես այդ միջադեպից հետո կարծես թե փոխանակ ինչ-որ մի գործունք այլանելու վերկացավ եւ ազգային ժողովի նախագահի համար նախատեսված դռնով, հատուկ դռնով բարձրացավ վերև, ազգային ժողովի նախագահի կաբինետ ակնհայտ էր, նրան հրահանգ տալով։ Մեկ վարկյան այո անգամ ինքը դահլիճում չմնաց, փոխարենը Տիգրան Ավինյանն էր կիզակետում եւ փորձում ինչ-որ կրքերը հանդարտեցնել, բայց կա երկրորդ տեսանկյունը, որը շատ ավելի վատն է եւ շատ ավելի վտանգավոր։ Ես կարող եմ իհարկե ցավ ապրել, որ վարչապետի ներկայությամբ սեփական ֆրակցիան նրա նկատմամբ հարգանք չի ցուցաբերում, բայց դա անկեղծ ասած ինձ պակաս է հուզում։ Դա հենց Նիկոլ Փաշինյանի եւ իրենց ֆրակցիայի ներսում իրենց խնդիրն է։ Ինձ ավելի շատ երկրորդ հարթությունն է հուզում։ Սա նշանակում է, երկրորդ հարթությունը հետեւյալն է. Նիկոլ Փաշինյանը փաստորեն իր ներկայությամբ հակառակը խրախուսում է իր պատգամավորներին, որոշ պատգամավորների չակերտներում ակլորանալ եւ իր ներկայությամբ ցույց տալ, որ հələ մի հատ փորձեք մեկն ու մեկդ մեր Փաշինյանին կամ մեր ֆրակցիային բան ասեք։ Իր ներկայությունը հակառակը
ագրեսիան խթանող ներկայությունը ազդեցություն է ունենում։ Եվ սա իր դժբախտությունն է, մեր բոլորի դժբախտությունն է, եւ սա հենց այն է, ինչի համար ես անձամբ կոշտ քննադատությանը իրեն ենթարկել, սա հենց այն է, ինչի համար ամբողջ ցանցում իրեն քննադատության են ենթարկել, պարզ երեսպաշտություն եւ մարդ, որը խոսում է ամբողջ 2 տարի եւ հոգնեցրել է բոլորին արդեն իր սիրո եւ թավշի ու հանդուրժողականության տարբեր հոմանիշների բարակույտերով, մարդ է, որը նպաստում է, խթանում է, ակտիվացնում է ագրեսիան եւ հենց ինքն է հովանավորը այն ամենի, ինչ այսօր կատարվում է։ Բայց ինքը ինչ ասում, ասում է, որ ամենօրյա հաճախականությամբ իշխանությունը ենթարկվում է բռնության, ընդդիմության կողմից իշխանությունը բռնության զոհ է, մեզ սպանում են բռնաբարել եւ այլ եւ այլն։ Հիմա դա Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ԱԺ ամբիոնից։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից եւ շատ ավելի կարեւոր հարթակներից այնքան շատ է մանիպուլացրել, այնքան շատ է ստել, որ հաշիվը կորցրել ենք բոլորս։ Բայց խնդիրը ուրիշ բանի մեջ է իրականում։ Գոնե այստեղ այդ մասով բռնություն, ատելություն, կոչեր, չգիտեմ, սպառնալիքներ։ Ես անկեղծորեն ուրախ չեմ, որ իր որևէ պատգամավորի ու հատկապես կին պատգամավորների սպառնում են։ Բայց այդ մասին Նիկոլ Փաշինյանը բարոյական առաջին հերթին իրավունք չունի խոսելու։ Այս մարդը սպառել է բարոյական իրավունքը խոսելու այդ մասին։ Ինչու եմ սա ասում, որովհետև նա զրո ջանք է գործադրել, զրո միջամտություն, զրո անհանգստություն, երբ նույնը կատարում էին 2 տարի առաջ բազմաթիվ կին պատգամավորների նկատմամբ, գալիս էին նրանց տներ, սպառնում էին, հեռախոսահամարներով զանգում էին, վերջին հայհոյանքներն ու լուտանքներն էին մարդկանց վրա ուրեմն թափում, միայն նրա համար, որովհետև մարդիկ այլ կարծիք ունենալու իրավունք ունեին, մեկը ես եմ նրանցից, ես Փաշինյան Նիկոլին չեմ ընտրել, ես ուրախ եմ իմ այդ ընտրության համար, եւ այսօր ես փաստացի չեմ գրում որևէ բացական, այսպես ասենք, բեր իմ ուսերին այն բանի համար, որ ես Նիկոլ Փաշինյանին ընտրել եմ եւ դրա համար է ինչ-որ մի խնդիր առաջանում։ Եվ Նիկոլ Փաշինյանը փաստացի երեսպաշտության մաստեր կլաս է ցույց տալիս։ Նա անհանգստանում է, ճիշտ է անում, անհանգստանում է իր ֆրակցիայի կանանց համար, բայց հոգեբանական տերորը, որը տիրում է սոցիալական ցանցերում, իր եւ իր կողմնակիցների ձեռամբ շարունակվում է մինչեւ օրս։ Մի օրինակ եմ ուզում ձեզ բերել եւ բացատրեմ, թե ինչու դա տերոր է, բայց մյուս կողմից ինչու մարդկանց խոսելու ազատության վրա չի ազդում, հա։ Ես երբ Փաշինյանին կոշտ քննադատության էի ենթարկել ուրբաթ օրը երեկոյան, նրան մեղադրելով կեղծիքի երեսպաշտության մեջ, ասելով, որ ինքը 2 տարի ուշացել է իր գնահատականներով եւ ինքը հաստատ բարոյական իրավունք չունի խոսելու այդ մասին, ամենաշատ ընթերցվող կայքերից մեկը դա իր մոտ տեղադրել էր, եւ քանի որ ես սկզբունքորեն դեռ իշխանություն լինելու տարիներին մեկնաբանությունները չեմ կարդում, որովհետև ես չեմ համարում, որ զբաղված ադեկվատ մարդը կարող է լատինատար վիրավորական ինչ-որ տխմար մեկնաբանություններ թողնել այս կամ այն յութի տակ, հատկապես որ չգիտես հասցեատիրոջը դա հասնելու է թե ոչ, եւ հատկապես որ ոչ մի ադեկվատ մարդ դրանով չի չափում ժողովրդի ջղայնության կամ լավ վերաբերմունքի ուրեմն աստիճանը, հա, ոչ մի ադեկվատ մարդ։ Հիմա ես փորձում եի հասկանալ այս մարդիկ, որ ինձ անձնական մեկը նամակ գրեց առանց վիրավորանքի, որ ժողովուրդը չի ուզում, որ խոսեք եւ այլն։ Ինձ շատ հետաքրքիր էր, կարծես ինչ-որ մեկը ինձ ասել, մի հատ խնդրում եմ, էլի, մի հարցերու, ակնհայտ էր, որ ֆեյքերի բրիգադները աշխատել էին այդ ընթերցվող կայքում, հարցրեցի լրագրողներին, ասի ես չեմ ուզում ինքս կարդամ, մի հատ ասեք, ինչքան ընթերցվել է այս պահի դրությամբ եւ քանի մեկնաբանություն կա, քանի անձ, որպես այդպիսին։ Մեկնաբանությունների թիվը 900-ն էր, շուրջ 200-ը, 250-ը միմյանց միջև, այսինքն ինձ պաշտպանողների եւ դատապետողների միջև, այսպես ասած, վեճն էր, այսինքն նույն մարդիկ էին, փաստացի ստացվում է մոտավորապես 650-700 օկտատեր։ Սա այդպես իրենց այդ մեծ հարցակողական նոտայի տակ, այսպես ասենք։ Ես ակնհայտորեն գիտեմ, որ կան նաև մարդիկ, ովքեր ադեկվատ են եւ բնականաբար իրենց տեսակետը պիտի հայտնեն, բայց ես ելնում եմ վատ տարբերակից, ամենավատ տարբերակից։ Պատկերացնենք այդ 700-ն էլ ուղղակի դեմ են ինձ արտահայտվել։ Նյութի ընթերցումը նյութը այդ պայդրությամբ ունեցել էր 12000 ընթերցում միայն այդ կայքում։ Վերցնենք այդ 700-ը, շատ բացասաբար են դրամադրված։ Հիմա իրենց կարծիքով
10% չկազմող օկտատերերը, որոնց 90%-ը fake էր։ Լատինատար ինչ որ գիտեք անառակ լկտի մեկնաբանություններ թողնող ըստ լրագրողի։ Հա, հիմա իրենց կարծիքով դա ժողովուրդն է։ Իրենք ուզում են, որ ես ժողովուրդ համարեմ իրենց եւ համարեմ, որ ժողովրդի այդ փոքր մասի կարծիքը, որը իրենք սոցիալական ցանցերում պարապ լինելու պատճառով, իսկ ավելի ճիշտ ուղակի տարբեր մարդիկ fake-եր բուծելու պատճառով թողնել են այնտեղ, դա ազդի որևէ մեկի վրա, դա լինեմ ես թե մյուսները, բայց այդ ամբողջը վերլուծվում է, չէ՞։ Հո բոլորը իրենց պես մակերեսային այդ ամեն ինչը չեն դիտարկում։ Դրա արդյունքում փաստացի ընթերցողների նորից եմ կրկնում, հա 5% մոտավորապես 5-6%-ը կազմող ուրեմն այդ մեկնաբանությունների պատճառը, որը ես ելնում եմ իրենց համար լավ տարբերակից, որ բոլորը բացասական են, իրականում այդպես չէ, հա։ Եվ իրենք մտածում են, որ դա կարող է ազդել։ Դե դրանք մի fake-ա, որը 11 միանձա, որը ընդհանրենք 10 fake աշխատացնում, ամեն մեկը մտնում ու սկսում է դրան դահայտն տեխնոլոգիա։ Այդպես էլ անում են իրենք։ Եվ փաստացի դա տարբեր հաշվարկներ կան, թե իրենք սոցիալական ցանցերում սոված ժողովրդի, այսպես ասենք, ֆոնին, հա, ինչքան գումարներ են տալիս, հսկայական միլիոնավոր գումարներ են տալիս, ծախսում այդ մարդկանց այդ fake-ը պահելու իմ կամ ուրիշի հասցեին հայհոյանք գրելու համար եւ ինչ որ տարատեսակ կեղծ կայքերում դիտումներ գնելու համար, բարև բլոգ, հաջող բլոգ, չգիտեմ եւ այլ ինչ որ տխմարություններ, որտեղ մահախոսական կարդացողի ձայնով ինչ որ մեկը ինչ որ դարակազմիկ բացահայտում է։ Հա, բայց տեսեք, դուք խոսում եք մարդկանց մասին, որոնց այսքան ստանում են գումար եւ պետք է հայհոյեն, ուրիշ բանի համար չեն ստանում, ոչ էլ գաղափարական վեճի մեջ մտնում եւ այլն։ Բայց մեր աչքի առաջ հիմա խոսենք այլ հայհոյողների մասին։ Օրինակ, մեր աչքի առաջ падգամավորներ կային, որոնք ի սկզբանե ու խելացի մարդու տպավորությունը թող է, բայց մենք տեսնում ենք, որ նիստից նիստ նրանց բառապաշարը փոխվում է։ Օրինակ, նույն Բաբկեն Թունյանն եմ ես ուզում անդրադառնալ, մարդը, որ ընդամենը ասում է, ով որ հետեւյալ կարծիքը ունի ավանդների վերաբերյալ, չէ՞, իսկ անհանգստացողները շատ էին, Բութեն կամ Սրիկա։ Հիմա մենք լսում ենք բառապաշար, որ նրանց չենք լսել։ Բացատրեմ, ես իհարկե ամենահեշտը, քանի որ ես եմ տեսակետ արտահայտել այն մասին, որ վարչապետ Փաշինյանը ամբիոնից, որ ասաց, մենք որ մեզանից աջակցություն են ստացել, կարծեմ 50 հոգի ունեցել են բանկում 20 միլիոն ավանդ եւ այլն, ես եմ եղել այն անձանցից, ով մտահոգություն է հայտնել, կարծիքի հայտնել այն մասին, որ փաստացի վարչապետ Փաշինյանը բանկային գաղտնիք է հրապարակում։ Ես եղել եմ այն մարդկանցից, ով մտահոգություն է հայտնել նաև այն կապակցությամբ, որ վարչապետ Փաշինյանը ասաց, որ այսուհետ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, հպարտները, ոչ այնքան հպարտները, սևերն ու սպիտակները, հեղափոխականներն ու հակահեղափոխականները, լավ ապրողները, վատ ապրողները, հա, բոլորը պետք է ներկայացնեն հայտարարագիր եւ պետությանը պատմեն, թե ինչքան գումար են իրենք վաստակում ստանում, այդ թվում դրսի հայրենակիցներից։ Եվ քանի որ ես հիմար չեմ, անկեղծ ասած, եւ այդ կանխավարկածով էլ մոտենում եմ մարդկանց, որ մարդիկ հիմար չեն, հասկանում են, որ պետությունը հսկայական ծախս չի անում նրա համար, որպիսի, գիտեք, ուղակի տենց մի հատ թուղթա լրացնեն, դնի այնտեղ։ Դա շատ հեռու գնացող նպատակներ ունի եւ հարկման նպատակ եւ այլն, բայց քաղաքացին ինքը պիտի որոշի։ Ես էլ եմ ասում, ես Փաշինյանից լավ սպասելիք չեմ ունեցել, որ հիմա էլ նեղվեմ, որ վայ էս մարդը ինչ է անում։ Մարդը ուզում է հաշվել բոլորի փողերը, լավ։ Հիմա ես մտահոգություն եմ հայտնել այդ կապակցությամբ։ Բաբկեն Թունյանը այդ թվում ինձ փաստացի վիրավորել է, անվանելով այն բառերով, ինչ որ դուք ասացիք։ Ամենահեշտ տարբերակը իհարկե ես կարող եմ իրեն ուղղակիորեն հակադարձել, ասելով, որ իր պիտակուները բացառապես իր բնութագիրն են, բայց ես դա չեմ ուզում անել։ Ես ավելի ցավալի իրողության եմ ուզում անդրադառնալ հենց այն ձեր բարձրացած կոնտեքստում։ Դուք ասում եք, տեսեք, մենք տեսնում ենք իրական մարդկանց, որոնց բառապաշարը նիստ առ նիստ փոխվում է։ Ցավոք սրտի Բաբկեն Թունյանը եւ Եզակի adekvat падգամավորները իմ քայլականների մեջ նիստ առ նիստ, այսպես ասած, միջավայրային ախտահարման են ենթարկվում։ Ես դա անվանում եմ միջավայրային ախտահարում, երբ շուրջ բոլորդ հայհոյում են, երբ շուրջ բոլորդ տիեզերական անգրագիտությամբ փայլող մարդիկ, փայլողը ճակերտներում, իրենց համարում են լուրջ քաղաքական գործիչներ, բոլորին հակադարձում են
այսպես կարծիք են հայտնում ամեն իրադարձության մասին, բոլորին պիտակավորում են, հայհոյում են եւ դա համարվում է շատ լուրջ տղամարդկության, գիտեք, այսպես ասած սկզբունքայնության նշան, այդ մարդիկ տեսնում են, որ իրենց ամբողջ 98%-ը իրենց շուրջ է այդպես է, եւ միջավայրը նստեության ախտահանում են նրանց, նրանց արժե համակարգն ու համոզմունքները։ Հենրիխ Հայնեն մի խոսք ուներ, ասում էր, ժամանակը ավելի մեղմացնում է մեր համոզմունքները տարբեր հարցերի շուրջ, քանի որ ժամանակի ընթացքում մենք առերեսվում ենք այն հակասություններին, որոնք գոյություն ունեն մեր համոզմունքների հետ։ Այսինքն մենք մի բան ենք մտածում, հանկարծ տեսնում ենք դրա հակառակ բանը։ Հիմա ժամանակը իմ քայլի նույնիսկ եզակի adekvat պատգամավորների արժե համակարգը, բարեկրթությունը եւ մի շարք այլ լավ հատկանիշներ ախտահարում են, քանզի նրանք ամեն օր իրենց միջավայրում տեսնում են հակառակը։ Իրենք տեսնում են, ինչպիսին չպիտի լինել, բայց քանի որ բոլորը այդպիսին են, իրենք հասկանում են, որ դա ճիշտ վարքագիծն է։ Ավելին, Փաշինյանն իր այս վարքագծով ամենավատ ազդեցությունը ունեցավ ինքը, փաստացի ցույց տալով, որ իր ներկայությամբ կարելի է հայհոյել, իր ներկայությամբ կարելի է խփել, իր ներկայությամբ կարելի է ծեծել։ Եվ սա այն ամենն է, ինչ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը որպես վաստակ այս երկու տարվա ընթացքում ձևավորել է եւ իր քաղաքական կապիտալը կարող է համարել։ Հիմա մարդ, որը օրինակ Նիկոլ Փաշինյանի ուղերձով, զանգով, չգիտեմ, տարբեր հանձնարարություններով մեր երկում հարցեր են լուծում, այդքան խոսում ենք զանգովի արտադատություն եւ այլն, այդ նաս բոլորը նկատի ունեմ։ Հիմա մարդիկ, որ նայում են Փաշինյանի ելույթը, ազգային ժողովի պահվածքը, կարծես թե իրանց մոտ պետք է ինչ-որ փոփոխություն չէլի, ում հրահանգնենք մենք հիմա կատարում։ Նայեք, նախնախորդ թեմայի հետ կապված մի, եթե թույլ տաք ավելացում, ես բովանդակային հատվածին մոռացա անդրադարձ կատարելու եւ շատ կարեւոր բարոյական մի հատված կար, հա, նույն այդ Բաբկենթունյանի եւ Փաշինյանի վարքագծի հետ կապված։ Նայեք, Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ վարքագծով այս ժամանակահատվածի ընթացքում ցույց է տվել, որ ինքը խնդիր չունի որևէ մեկի գաղտնիքները, անձնական տվյալները, բանկային գաղտնիքներն այդ թվում հրապարակելու։ Հիմա Բաբկենթունյանը ասում է, գիտեք, հարյուրավոր պաշտոնատար անձի ինք հայտարարագիր են լրացնում, մենք այնտեղից կարող ենք իմանալ, որ իրենք այդ ավանդներն ունեն։ Նախ եղբայր, պարոն Փաշինյանը, երբ որ ամբիոնից հայտարարում էր, ինքը չասեց, թե որտեղից իրեն այդ տվյալները։ Եվ երկրորդ, բա ինչի՞ է սովորական քաղաքացու վրա մուննատ գալիս։ Ասեք, որ կան պաշտոնյաներ, ովքեր ունեին գումար, ձեր օրոք պաշտոնավարող պաշտոնյաներ, ձեր կողմից շատերը վստահ են նշանակված պաշտոնյաներ, ասենք ունենք 50 անբարեխիղճ պաշտոնյա, ով ունենալով այդքան փող, գնացել է եւ այդքան գումար է ուզում։ Հիմա ես օրինակ իմ հասարակական կազմակերպությունը գումար կարող էր ստանալ այդ օգնության ծրագրերով, ես չեմ ստացել, համարելով, որ այդ 200 000 դրամը կամ 100 000 դրամը կարող է պիտանի լինել։ Իր թիմում գտնվող, իր նախարարներին մտերիմ կանգնած մարդիկ գնացել, ստացել են։ Հիմա ո՞ւ վրա է մուննած գալիս պարոն Փաշինյանը, եւ ինչու է Թունյանը անվանում մարդկանց բութ եւ սրիկա, եթե մեզանից որևէ մեկը ողջամիտ կասկած ունի, ողջամիտ կասկածի իրավունք ունի առայն, որ պարոն Փաշինյանը հերթական անգամ բանկային գաղտնիք է խախտել։ Այդ ինչ չի արել, որ զարմանում եք։ Հիմա վերադառնում եմ ձեր հարցադրմանը, իրավապահ մարմիններին։ Ես իրավապահ մարմինների հետ կապված մի շարք էի սկսել, եթերը օգտագործեմ ու շարունակեմ, հա, հատուկ քնչական ծառայություն, քնչական կոմիտե եւ մյուսները։ Նայեք ինչ է կատարվում այս մարդկանց հետ։ Նախ ես համարում եմ, որ բոլոր են մարդիկ, ում դուք ասում եք, որ լավ ես ում հրահանգնենք մենք կատարում, այսինքն պրոֆեսիոնալ, սեփական ապագայի մասին այ այսքան մտածող մարդիկ այդ համակարգում կամ դեռևս շարունակում են դժվար գոյատևել եւ ամեն օրը բերում են նոր դիմումների, կամ իրականում ազատվել են։ Եվ մնացել են Արմեն Դանիելյաններ, Արտուշ Գաբրելյաններ, Սասուն Խաչատրյաններ եւ նրանց ենթարկվող մարդիկ, ովքեր հասկանում են, որ այո, իրենց վատը լինելու, բայց այս մարդիկ կարծես ինչ որ մի հրաշքի են սպասում, մտածում են, որ իշխանությունը փոխվի, դե լավ, մեզ կօգտագործի նաև հաջորդ իշխանությունը։ Ցավով ասեմ, բոլոր նախորդ իշխանությունների սխալներն ասեմ, այո, ես լինելով նախորդ իշխանության ներկայացուցիչ հիմա փաստում եմ, նախորդ իշխանությունները տարբեր ժամանակներում, տարբեր իշխանությունների ծառայություն մատուցած, տարբեր դատավորների, քննիչների, դատախազների պահել են
վարձկանի ծառայություններ մատուցելու համար, դրա համար նրանք էլ շարունակում են այս ուղին եւ մտածում են, որ դելավ հաջորդը կգա, ասի դե Նիկոլին դատի, իրենք էլ Նիկոլին կդատեն, պայմանական եմ ասում, հա, այս այդպես է լինելու։ Պրիմիտիվ մտածելակերպ։ Գիտեք, եթե այդպես է լինելու, այս երկրում ոչ մի արժե համակարգ չի փոխվելու։ 10 հատ էլ հեղափոխություն ու իշխանափոխություն լինի, ոչինչ չի փոխվելու, որովհետեւ մարդը պիտի պատժվի, այո, ես համաձայն եմ, որ մարդիկ, ովքեր այդպիսի բաներ են արել, ու շատ ուրիշ անցանքներ պիտի պատժվեն։ Քանի դեռ կա ղեկավարի ներողամտությունը միայն նրա համար, որովհետև ղեկավարին է ծառայում, բոլոր մարդիկ ի դեպ ունեն այդ գայթակղությունը։ Դուք էլ, ես էլ կարող է այդ գայթակղությունն ունենանք, երբ որ որևէ ղեկավար իր մեջ կհաղթահարի այդ ծառայամիտ վարձկաններին օգտագործելու գայթակղությունը, այդ ժամանակ մենք պետություն կկառուցենք։ Բայց այս մարդկանց մասով ուրիշ բան էլ կա, իրենց ոչ պարգևավճար են տալիս այդ բազմամիլիոնանոց, իրենց օգտագործում են շատ վատ ձևով, ու դա իրենց իրավունքն է, գիտեք։ Ես վստահ եմ, օրինակ Ռոբերտ Քոչարյանի գործը դատավորների, այն դատավորների, ովքեր առնչվել են այդ գործի հետ, հատուկ քնչական ծառայության համար, եւ էլի նորից այդ շրջանակի հետ ղեկավարը Սասուն Խաչատրյանի ու մյուսների համար շատ հետաքրքիր գործ է եղել։ Իրենք գիտեն, որ Փաշինյանի համար դա շատ զգայուն թեմա է, ստացել են հրահանգը, ինչ է լինի, ինչ ուզում եք արեք, մենակ արեք ցանկացած ապօրինությամբ, ու այդ ապօրինության ներքո բազմաթիվ այլ գործերով բազմաթիվ ապօրինություններ են կատարվել, ես դրանում ուղղակի վստահ եմ, ու վստահ եմ, որ Փաշինյանն էլ գիտի, որ ես ճիշտ եմ ասում, ու ինչ նկատի ունեմ, ես ինչ եմ ասում, որ Ռոբերտ Քոչարյանի գործի անվան ներքո բազմաթիվ այլ խախտումներ, կոռուպցիոն երևույթներ, ապօրինի հրահանգներ տրվել են այս մարմիններում, եւ այդ մարմինները ըստ էության այդ առիթը օգտագործել են իրենց շահերին ծառայեցնելու համար ամբողջ քնչական ապարատի շահերը։ Հիմա ես իրենց կոչի մասին եք խոսում դուք հիմա։ Ես ենթադրություն ունեմ, որ այդպիսի բաներ կարող են լինել։ Փարոն Փաշինյանի ձեռքին է ամբողջ գործիքակազմը ստուգելու, որովհետև երբ որ դու հրահանգ ես տալիս մի գործով, ասում ես ինչ ուզում եք արեք, մարդկային գայթակղությունը չափազանց բարձր է, որպեսզի ինքը այդ դրա անվանտակ չանի այլ բաներ։ Եթե այդպես չի, ինքը լավ գիտի, հա, եթե այդպես է, ուրեմն էլի ինքը լավ գիտի ու պիտի պատժի։ Հիմա այս մարդկանց ես կոչ կանեի վեհության, առաքելության գիտակցման եւ այլն, բայց չեմ ուզում դա անել, կոչ չեմ ուզում անել, ես ուղղակի իրենց առաջարկում եմ մի փոքր ավելի երկար մտածել հենց իրենց մասին, որտեղ եթե պետության ու մարմնի առաքելության ու շահի մասին մտածեին, մենք այս վիճակում հայտնված չենք լինի։ Մենք այս վիճակում չենք լինի։ Եթե այս վիճակում ենք, նշանակում է իրենք մի շատ կարժեքների վրայով արդեն անցել են, բայց կարծում եմ շատ ճիշտ կլինի, որպեսզի իրենք մի փոքր սթափվեն ու հասկանան, արդյոք իրենք իրենց ուզում են վնասել, թե չէ։ Մենք ճամփաբաժան, ջրբաժան, շատ հետաքրքիր, այսպես ասած, Ռուբիկոններ այլևս անցել ենք։ Սա նախկին ներկա իշխանություն չի, որ Քոչարյանը գնաց Սերժ Սարգսյանն եկավ, հիմա է Սերժ Սարգսյանին կծառայեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց, Քոչարյանը եկավ, հիմա իրան կծառայեմ, որ սրան նրա պատվերները արել եմ, հիմա էլ Նիկոլինը կանեմ, հետո էլ Նիկոլից, հետո Էկոհինը կանեմ, չէ։ Սա այդ վիճակը չի։ Թե ես, թե այս իշխանության մեջ գտնվողները, բոլորս հասկացել ենք, իրավիճակը իրոք փոխվել է, ու փոխվել է բոլորի համար, ու հաջորդը չի լինելու այնպես, որ պետություն նորից չկառուցենք, նորից ենց այսպես յոլա գնանք, ժողովուրդն էլ կներեք այս բառամթերքի համար, ժողովուրդն էլ կողքից ուղակի նայի, ասի, դե էլի իրանք իրար մեջ որոշեցին, այդպես չի լինելու։ Տիկին Հովհաննիսյան, ես ուզում եմ դատական գործընթացից 1-2 հարց տալ, քանի թեման կանգնել է այդ ուղությամբ։ Աննա Դանիբեկյանը մտել է վճիր որոշում կայացնելու եւ այնտեղից դուրս կգա ամսի 13-ին։ Ինչ կարծիք ունեք, օրինակ դատական նիստի հետեվելուց հետո, օրինակ եթե պետք է բաց չթողնի նիստի իմաստը որներ, մանավանդ որ հիմա տարբեր նիստեր են հաճեղարկում, ըստ ձեզ ինչ կլինի ելքը, կամ ինչ տպավորություն նաեւ ունեք այդ դատական գործի։ Ես ձեզ ասեմ, իրականում ամենաանշնորհակալ բանը հիմա այդ գործով կանխատեսում անելն է։ Շատ հեշտ է կանխատեսում անելը, հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի վերաբերմունքը գործին, դատախազների ուղղակի, գիտեք, ինձ համար ամոթալի պահվածքը, երիտասարդ տղաների, երիտասարդների ամոթալի պահվածքը այդ նիստի ժամանակ։ Պետք չի ոչ մեկին սիրել, պետք չի մեղադրանքից հրաժարվել, իրենք իրենց գործն են անում, բայց այդ պիսի, գիտեք ինչպես, իրականում լարվածության արդյունքում այդպիսի անհարգալից վերաբերմունք ցուցաբերել
եւ մեկ նախադասության մեջ միանգամից անարգել մի քանի արժեքներ պետք է կարողանան։ Այս ամբողջին հետևելով Աչատրոյի վիրավորանքը նկատի ունեմ։ Դա նկատի ունեմ եւ այո, հետագան էլ նկատի ունեմ։ Առհասարակ դատախազների պահվածքը նկատի ունեմ։ Նայեք, ես Նիկոլ Փաշինյանի իշխանության ին վրա օրինակը բերեմ։ Ամենա սուր եւ ամենա հետեւողական ու դիրքորոշումս այդպես էլ չփոխած մարդկանցից մեկն եմ, հա։ Բայց ես ինձ երբեք, թեև ցանցերում վխտում է եւ Նիկոլ Փաշինյանի նկարով ինձ հայհոյում են, հա, բայց ես ինձ թույլ չեմ տալիս, ամեն դեպքում ինչ որ գծեր կան անցնելու։ Չգիտեմ ճիշտ եմ անում թե չէ, շատեր ինձ անգամ գուցե դրա համար քննադատեն, հա, հակահեղափոխական կոչված ճամբարից ճակերտներում, բայց ես գծեր կա, որ չեմ կարողանում անցնել։ Ես զարմանում եմ, որտեղից այդ մարդկանց ու այդ երիտասարդների մեջ այդքան անհարգալից վերաբերվում։ Կարող ես չսիրել այդ մարդուն, էլի եմ ասում, կարող ես համոզվածնել, որ դիմացինը ցանցագործ է, խնդիր չկա, դա քո գործն է, բայց պահվածքի առումով ուղղակի ցավալի իրողություն է։ Հիմա ինչ վերադառնամ ձեր հարցին, կանխատեսման ամենահեշտ տարբերակը հետևելով նաև Դանի Բեկյան Աննայի պահվածքին այն է, որ այո, տիկինը չպետք է թողնի, բայց ես ամեն դեպքում հույս ունեմ, որ ողջամտությունը պիտի հաղթի այն տեսանկյունից, որ երեք տարբեր միջնորդություններ են ըստեյության եղել եւ յուրաքանչյուրն ինքնին առանձին ենթակա է բավարարման, հա, թե անձնական երաշխավորությունները վարչապետների, թե կորոնավիրուսով պայմանավորված տարիքային խմբում գտնվելը, թե գրավի վերջո ուրեմն միջնորդությունը, այստեղ պարզապես քաղաքական որոշում է լինելու, կամ Դանի Բեկյան Աննայի սթափ դիմադրողականության ցուցաբերումը ու բարձր գիտակցությունը, եթե ունակ է տիկինը, այն ամբողջ ճնշումների նկատմամբ, որ իր հանդեպ կան։ Ես հո գիտեմ, որ կան այդ ճնշումները, ես հո գիտեմ, ու միջոցով են այդ ճնշումները կատարվում, հո Նիկոլ Փաշինյանն անձամբ Դանի Բեկյանանն ինչի վերցնում զանգահարում, այդ ամբողջ սխեման պարզ է, կամ ինքը կնդիմանա ասելով, որ բավարար է այն ծառայությունները, որ ես ձեզ մատուցեցի եւ այսքան ժամանակ ապօրինի կալանքի տակ պահեցի, կալանքի մասին եմ խոսում, մարդիկ ուզում եմ հասկանան քրեական գործի մասին չի խոսքը, քրեական գործը թող քննեն, կալանքի մասին է խոսքը, կամ Աննան կնդիմանա Դանի Բեկյան, կամ ինքը կշարունակի կատարել այն, ինչ իրեն ասում են։ Երկու տարի առաջ այսօրին տոնախմբություն էր կայել, ասի մարդիկ, որ ովքեր հա դուրս էին քեզ փողոց ուրախանում էին, քեֆ էին անում, հիմա այսօր ինչ հաստացել քաղաքացին, հիմա երկելա կորոնավիրուս, դրա դեմ պայքար, մարդիկ, որոնք օգնություն ստանում են կամ չեն ստանում եւ գոհ են թե չեն ստացած, այս մարդը ստացավ իր ակնկալիքը։ Շատ հետաքրքիր մի բան ասեմ ձեզ, անցյալ օրը Facebook-ում ընկերներիցս մեկի, ոչ թե լրատվականներից, այլ ընկերներիցս մեկի կորոնավիրուսի հետ կապված մի թեմայի շուրջ մի կին որոշել էր ասել, որ մենք բոլորս գոհ ենք Փաշինյանից, խոսքը վերաբերում էր կոմունալների այն հայտնի պահին, երբ որ կոմունալների համար անջատել էին քաղաքացիների որոշների, հա, հոսանքը եւ գազը, մի կին մտել էր եւ այդպես որոշել էր ասել, որ մենք բոլորս գոհ ենք, խնդիր չկա, այս դժվարությունները կհաղթահարենք եւ այլն, այսպես մի հերոսական տեքստ էր, տակը մեկը գրեց, իսկ կներեք, էլի ձեր հոսանքը անջատել են, ձեր գազը անջատել են, ասաց ոչ։ Հիմա ես այն սխալը թույլ չեմ տա, որ ինչպես Փաշինյանը եւ իրեն այդ իմ քայլականների ամբողջ այսպես ասենք mass-ան, որ հենց նեղն են գնում, ասում են ժողովուրդ այսպես, ժողովուրդ այնպես, ու այդպես էլ չես հասկանում այդ ժողովուրդ հասածը ում նկատի ունեն։ Հիմա ես չեմ ասի ժողովուրդը դժգոհ է կամ ժողովուրդը գոհ է, ես կարող եմ ասել, որ կան բազմաթիվ հիասթափված, իրականում հիասթափված սոցիալական խմբեր, որոնք տեսել են, որ Փաշինյանի քաղաքականության արդյունքում բարելավում է բացառապես Փաշինյանի մերձավորագույն շրջապատի վիճակը, կան այնպիսի քաղաքացիներ, ինչպիսին այդ իմ ընկերներից մեկի նյութի տակ մեկնաբանություն թողածներ, որը որոշել էր, որ ճիշտ է, լույսը չեն անջատել, բայց այդ թվում լույս անջատածները միևնույն է գոհ են փրկչի վերաբերմունքից ու պահվածքից։ Հիմա
Այդպես լրատվականների մեկնաբանությունների տակ անադեկվատ կարծիքներ հայտնողներով կամ ասենք օրինակ Գլենդելում կամ Բրյուսելում կամ Փարիզում կարծիք հայտնողները որոշում են որ Փաշինյանից գոհ են բոլոր նրանք ովքեր այդ թվում օրինակ մարտի 26-ից հետո աշխատանքից ազատվել են ոչ մի աջակցության ծրագրում չեն ընդգրկվել բայց այդ մարտիկ միևնույնն է պետք է Փաշինյանին երկրպագեն Ես չգիտեմ, անկեղծ ասած, որքանով է դա adekvat, բայց ես ելնում եմ այն համոզմունքից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդուհանդերձ բացի պետության համար, այսպես ասենք, մտահոգվել է, նաև ինքը իր անձնական կենցաղում տեսնում է ինչ է կատարվում։ Որքան էլ որ մենք այդ մարդկանց Փաշինյանը նրանց դրել է հայհոյող մի զանգվածի տեղ, որ ինքը ուզում է, որ մենք այդ հայհոյողներին համարենք ժողովուրդ։ Իր թիմակիցները նույն Բաբկենթունյանը նրանց անվանում է անգրագետ, հետո մի մասին անվանում է բուդ, հետո մի մասին անվանում է սրիկա, հետո իր պատգամավորները ասում են շարիկ գլորողներ պետական ծառայողներին ու այսպես շարունակ։ Բայց առաջ բոլորը վարչապետ էին ամեն մեկը։ 3 միլիոն վարչապետ, որոնց ոտքերի տակ հող էր դառնում վարչապետ Փաշինյանը։ Ես հրաշալի հիշում եմ այդ պաթոսախեղդ ուրեմն զեղումները, բայց իմ ասածը ուրիշ բան է։ Ես ոչ ուզում եմ ինձ հավատան կամ ես հիմա այստեղ, գիտեք, այսպես դեմքի լուրջ արտահայտությամբ ասեմ, ой, խայտառակություն է Նիկոլ Փաշինյանին այլևս ոչ ոք չի հավատում, ոչ էլ ուզում եմ ասեմ, ոչ Նիկոլ Փաշինյանը ցավոք դեռևս բոլորը հավատում են։ Ոչ, տեղի ունենում անխուսափելի ու անդառնալի process, ընդ որում կորոնավիրուսն արագացրեց այդ process-ը։ Խոսքը վերաբերում է իշխանությունից հիասթափվելու եւ իշխանության քայլերին ռեալ գնահատական տալու գործընթացին։ Իսկ դա միանշանակ է։ Կորոնավիրուսը ոչ թե, գիտեք, մարդիկ կան, որ թվում է դու Փաշինյանին քննադատում ես, ասում են, հա դե լավ, Նիկոլ Փաշինյանը չի վերել հիվանդությունը եւ այլն։ Ոչ, ոչ Նիկոլ Փաշինյանն է վերել, ոչ Արսեն Թորոսյանը։ Թեև ուծե բարի ուղիղ իմաստով հայտնի չվերտները երբ վերեցին ու չկառանցին չմցրեցին, ուղիղ իմաստով վերել ուծե համարվի, հա։ Բայց իրենք չեն ստեղծել այդ վիրուսը, բայց ինչպես կառավարել, Վրաստանի փորձը վերցրեք։ Ես չեմ ուզում անդադ դա ասեմ, մարդիկ տարբեր փաստարկներ են բերում Վրաստանի փորձի հետ կապված, բայց լավ ասենք, այսքան մարդ են մահանում, ով է դրա համար պատասխան տալու։ Այդ մարդկանց անլուրջ վերաբերմունքի համար, երբ որ դու վարչապետից լսում ես անլուրջ վերաբերմունք ու անլուրջ ազդակ, տրամաբանական է, որ քո վերաբերմունքը լինում է անլուրջ, քանզի դու վստահում ես իր վարչապետին։ Եվ ուրեմն այս process-ը կասեցնել չի լինելու։ Նիկոլ Փաշինյանի վարկանշային անկումը կասեցնել չի լինելու։ Ինչքան ուզում է շոու ծրագիր բեմադրի, ինչքան ուզում է մարդ կալանավորի, ուզում է ձերփակալի, ուզում է դատավարություն անի, գիտեք, ուզում է եւս 3 տարի շարունակի մնալ պաշտոնի, այսպես ասենք, իր ժամկետը ավարտի ամբողջությամբ, դա ակնհայտ է, որ ինքը ավարտելու է ավելի անկումնային, ավելի ցածր վարկանիշով, եթե չասեմ զրոյական վարկանիշով, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հասկանալու են, որ ինքը իրենց հույս է վաճառել։ Այս մարդը հույս է վաճառել բոլորին, Հայաստանի Հանրապետության բոլոր շարքային քաղաքացիներին, որ իրենք լավ են ապրելու։ Հիմա այդպես է թե ոչ, ամեն մեկը էկրանից այն կողմ նստած ՀՀ-ում գտնվող ամեն մեկը թող իր համար գնահատական տա։ Ես չեմ գնահատելու։ Ես չեմ գնահատելու։ Տիկնոսյան, ժամանակը քիչ է, բայց մի երկու հարց ունեմ, որ ուզում եմ անպայման հնչեցնել, օրինակ Նիկոլ Փաշինյանը, որպես իրավաբան եմ հարց տալիս, Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ ես կոռուպցիա չեմ անի, ժողովուրդ, դուք եթե տեսնեք, չհավատաք։ Հիմա մենք տեսնում ենք, որ ինքը կարծես գործարքի փորձել գնալ Արթուր Վանեցյանի միջոցով Միքայել Մինասյանին։ Մենք տեսնում ենք, լավ, այդ մի դեպքը մեզ հայտնի դարձավ, խոսեց, որը չհերկվեց։ Հիմա այլ ինչեր կարող են լինել, որ անգամ դրանց մասին տեղյակ չլինենք։ Հիմա սա կոռուպցիա է, թե կոռուպցիա չի։ Մարդիկ ասում են, հա, ուզում եք փողեր հետ բերի, բայց սա իրականում կոռուպցիայի մեջ գնում է, թե չի գնում։ Նախ իրավական տեսանկյունից այդտեղ մի քանի հոդվածներ կան, եթե դա իրականություն է, եթե զուտ իրավական եք հարցնում, եւ դիրքի չարաշահում, եւ լիազորությունները անցնել, եւ տարբեր այլ հոդվածներ, կախված հանգամանքներից եւ իրավիճակից։ Այո, դա դասական կոռուպցիա է, երբ որ մարդն ասում է, նախ ինձ համար նաև անհասկանալի էր այդպես էլ ինչ հիմնադրամ, պետական հիմնադրամ, թե ինչ որ Միքայել Մինասյանի խոսքից ես շատ լավ չհասկացա, թե Վանեցյանը իրեն ինչպես էր փոխանցել, կարծես ինքն էլ չէր հասկացել, պետական հիմնադրամ, թե հիմնադրամ, իսկ գուցե դա ոչ պետական հիմնադրամ էր, ոչ թե բյուջե էր, այլ տեղեր են այդ մարդիկ այդ գումարները վճարել, թողնենք մի կողմ, հա, գնահատականները, ես չեմ զարմանում։ Ես չգիտեմ ով է զարմանում, որ ասում է, հա, թող լավ է անում, թող փողերը բերեն բյուջե։
իսկ հարգելի այդպես ասողներ, իսկ դուք ինչ գիտեք, ինչ գումարի մասին է խոսքը, ինչքանով են պայմանավորվում, կոպիտ ասած ինչքանով են բարիշել, իսկ գուցե շատ մարդիկ, ովքեր մուծել են եւ այսօր Փաշինյանի հովանավորությունն են վայելում, ավելի շատ էին գողացել, բայց ավելի քիչ են տվել դրա համար, ավելի հեշտ էր գործարքի գնալը, դա հանցագործությունը, Նիկոլ Փաշինյանը այս երկրում ոչ մի, այսպես ասենք, հա, ոչ մի իրավապահ մարմնի փոխարինողը չէ։ Եվ արձագանք չեղավ իր կողմից, հասկանում եմ, կարծես թե ասել էին, որ նյութեր են նախապատրաստում, հետաքրքիր է հետևել այս գործընթացին։ Ես կարծում եմ, սա միակը չէ, բայց գոնե միակ բարձրաձայնվածն է, եւ երկու դերակատարները, եւս երրորդը Նիկոլ Փաշինյանը ներկա են, կենթանի են Փառք Աստծո, եւ ակնհայտ է հետեւյալը, որ քրեական գործ հարուցելու դեպքում որևէ մի սուբյեկտի վրա Նիկոլ Փաշինյանը պետք է մի բան հասկանա։ Չի բացառվում, որ Միքայել Մինասյանն ունենա Արթուր Վանեցյանի հետ խոսակցության ձայնագրությունը, եւ չի բացառվում, որ Արթուր Վանեցյանը ունենա Նիկոլ Փաշինյանից այդպիսի ցուցում ստանալու ձայնագրությունը կամ նկարը եւ այլն։ Եվ այս պարագայում Նիկոլ Փաշինյանը լինի փրկիչ, ընտրյալ, չգիտեմ, էլի ինչ որ բաներ, իմ քայլականները ծապտան թե ծապճտան եւ այլն, սա քրեական հանցագործություն է։ Գուցե այստեղ է դանդաղ կոտությունը, գուցե սա է պատճառը չարձագանքելու, որովհետեւ նա գիտի ինչ ունեն նրանք։ Գուցե չեմ բացառում այլ փաստարկներ եւս, բայց ինձ համար գոնե այս պահի դրությամբ այլ տարբերակ ես անկեղծ ասած չեմ պատկերացնում։ Տիկին Մանսյան, հետեւյալը որպես մասնագետ եւս խնդրում եմ պատասխանել, օրինակ բազմաթիվ օրենքներ, որոշումներ կան, որոնց հենց ինքներդ քննադատաբար մոտենում։ Մեկը այդ ապօրինի գույքի բռնագանձումն է, տարբեր նախարարությունների թվի կրճատման էլի բացաբարին վերաբերվում, վաղը սահմանադրական փոփոխություն է տեղի ունենալու։ Հիմա հարց, երբ որ իշխանությունը փոխվեց, եկավ նոր իշխանություն, ինչ պետք է արվի։ Հիմա պետք է նորից հետ գնանք հին համակարգերին, փոփոխի, թե ոնց է լինելու, եթե այսքան քննադատելի մերժելի օրինագծեր են։ Եկեք ես միանգամից մի քանի պնդում անեմ այս առումով, հին համակարգին, հին իշխանությանը, հին իշխանության իր դեմքերով, բարքերով վերադարձ չի լինելու։ Խոսքս իշխանության մասին է։ Ես հասկանում եմ, ես ձեզ չեմ ասում, ես ասում եմ հատկապես բոլոր նրանց համար, ում Նիկոլ Փաշինյանը վախացնում է, այդ էսեք, եթե ես չլինեմ, կգան այն նախկինները, կարծես փոքր երեխայի եւ գիտեք, մի քիչ անխելք երեխայի տեղ դնի բոլորին։ Հին համակարգերին նորից եմ կրկնում, բարքերին, մարդկանց ու դեմքերին, ոչ թե հատարհատ, հա, մարդկանց, ես նկատի ունեմ այն մարդկանց, ովքեր առաջացրել էին հանրության դժգոհություն ու զայրույթ, վերադարձ չի լինելու։ Էլ չեմ խոսում այն մասին, որ նրանցից շատերը այսօր Փաշինյան Նիկոլի կողքն են, եւ հետաքրքիր է, թե ասենք, այդ ոնց է ստացվում, որ ես նախկին եմ օրինակ, կամ չգիտեմ, ինչ որ մեկը, նրանք նոր, եթե նրանք հենց այդ իշխանության ժամանակ են եւ օլիգարխ դարձել, կամ ասենք եւ նախարար դարձել եւ պատգամավոր եւ այլն, ավ թողենք մի կողմ սա։ Հիմա օրենքների տեսանկյունից հին համակարգերին էլի վերադարձ չի լինելու։ Այն օրենքները, որոնք ես քննադատում եմ, նրանցից որոշների մեջ կան, օրինակ, նույն ապօրինի գույքի բռնագանձման օրենքը, դա չի նշանակում, գիտեք, երբ որ ես քննադատում եմ, ես դեմ եմ ինքնին, որ ամբողջ երկրում չլինի այդպիսի օրենք կամ այդպիսի գործիք։ Կարելի է այդ գործիքի մեջից վերացնել Ռուստամ Բադասյանի եւ Նիկոլ Փաշինյանի քմահաճույքով հայտնված եւ միջազգային փորձին հակասող դրույթները, եւ դա կդառնա շատ ավելի նորմալ օրենք։ Ու այսպես շարունակ, ես չեմ կարծում, որ պետք է գալ տոտալ, ինչպես Նիկոլ Փաշինյանը, հա, ամեն ինչ մերժելու եւ մի հատ, ինչպես ասում են, հոդաբաշխ ամեն ինչը չվերլուծելու, ուրեմն անհրաժեշտությամբ պայմանավորված գործողություններ կատարելը, եւ դրա համար կարծում եմ շատ բաներ ուղղակի կվերացնի, բայց նա հաջորդ իշխանություն, կախված է նրանից, նաև ով կլինի հաջորդ իշխանությունը ի վերջո, հա, մի հատ հասկանանք, ով է լինելու հաջորդ իշխանությունը, հետո դրանից հետո կհասկանանք, ով ինչ կանի, բայց օրինակ, եթե ես հնարավորություն ունենայի 1-2 օրենք գնահատելու, ես ոչ թե ամբողջությամբ այսպես ջնջենք թափենք նույն ապօրինի գույքի բռնագանձումը, այդպես են ներկայացնում, այ գիտեք, իրենց ինչ ասում են, քննադատում են, ասում են, պարգևա վճար է ստանում, ասում են, այ որտեվ իրենք դեմ են ապօրինի գույքի բռնագանձմանը, իրենց ասում են, ծրագիրը թիրախային չի, մարդկանց օգնություն չեք տալիս, այ որտեղ իշխանություն, նրանք շատ անհանգիստ են ապօրինի գույքի բռնագանձմամբ։
Այսինքն մարդկանց էլի եմ ասում, իրենք են հիմար այդտեղ դնում։ Հա, իդեպ, նույն այդ պարգևավճարների մասով, մի քիչ Փաշինյանը զարմանալիորեն, երբ որ ասում ես պարգևավճարի մասին, ինքը հիշում է, որ ես հեղափոխական հարթակից տվել եմ այդ խոստումը, բայց նա չի հիշում, որ ինքը այդ հարթակից տվել է կոնկրետ մնացած բոլորի սոցիալական վիճակը բարելավելու խոստում։ Անկեղծ ասած, ինքը հեղափոխական հարթակից խոստում չի տվել, որ պետք է բարձրացնի իր մերձավորագույն շրջապատի եւ ամենաբարձր բարձրաստիճան պաշտոնյաների աշխատավարձ հենց այնպես ինչպես արել է կրկնապատկելով դրանք նվազագույնը նա խոստացել է պետական պաշտոնյաների համար պետական ծառայողների համար արժանապատիվ աշխատավարձ դա նորմալ է տրամաբանական բայց այդ մարդիկ շարունակում են ստանալ նույն 20 կամ 30% կամ չգիտեմ 40% իր հետ քայլած եւ այս պահի դրությամբ ամենաբարձր պաշտոններ զբաղեցնողները շարունակում են ստանալ միլիոնների պարգևավճար դրա մասին է խոսքը եւ երկրորդ այո ցավոք ստորտինա հիշում է միայն այն խոստումները որոնք թեկուս կիսատ պրատ ու այլասերված եղանակով կատարել է։ Ոչ մի կերպ չի հիշում օրինակ տեսախցիկները, հա, որ խոստացել էր, որ պետք է հանի, ոչ մի կերպ չի հիշում կուտակային կենսաթոշակայինը, որ խոստացել էր պետք է հանի, ոչ մի կերպ չի հիշում օրինակ գազի գնի հետ կապված մի շարք հարցադրումներ, որ ինքը խոստացել էր, որ պետք է անի, ու այսպես շարունակ, նա այնքան շատ խոստում է տվել ու չի կատարել, որ ես հասկանում եմ, ինքն էլ է մոռացել, թիմն էլ է մոռացել, բայց մարդկանց պարբերաբար այդ թվում իմ խնդիրն է հիշեցնել որ պետք չի մարդուն ով այնքան խոստում է տվել շրայլել ու էլի նորից վերադառնամ հույս վաճառել բոլորիդ պետք չի այնքան լուրջ վերաբերվել ինչքան թվում է Շնորհակալ եմ հարցազրույցի համար Ես երոսում